Արիա Թերուստաընկերության եթերում շտապ օգնություն հաղորդաշարն է բարև ձեզ։ Մենք խոսում ենք մարդու ամենաթանկ ունեցվածքի առողջության մասին։ Հաղորդմանը ձեր հարցերով կարող եք մասնակցել նաև դուք, հարգելի հեռուստադիտողներ, զանգահարելով 54 89 34 հեռախոսահամարով և ձեր հարցը ուղղելով բժշկին։ Հարցերը ընդունվում են նաև ինտերնետով, մեր էլեկտրոնային փոստի հասցեանը shtapoknutyun@ararat.gtv.am. Այսօր հյուրընկալել ենք սրտաբան, բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Աշոտ Հովանիսյանին և խոսելու ենք սրտային ամենատարածված խնդիրներից մեկի՝ առիթմիայի մասին։ Բարև ձեզ, բժիշկ։ Բարև ձեզ։ Շատ շնորհակալ եմ, որ ժամանակ տրամադրեցիք և եկաք մեր տաղավար, մեր հաղորդաշարին հյուր։ Պրոֆեսոր Հովանիսյանը ներկայացնում է սրտաբանության գիտահետազոտական ինստիտուտը, ես չեմ սխալվում։ Ոչ, ոչ։ Ես որքան հիշում եմ, դա մեր երկրի համար այդ ոլորտի ամենաառաջատար կենտրոններից էր, խորհրդային կենտրոններ ավելի ճիշտ խորհրդային տարիներին։ Հիմա ինչ է կատարվում ինստիտուտում, դա միայն գիտահետազոտական աշխատանքների կենտրոն է, թե նաև կլինիկական գործունեությունն է շարունակվում և ինչ բաժանմունքներում։ Շնորհակալություն հարցի համար, կուզենայի հիշացնեմ, որ մեր կենտրոնը դեռ ձևավորվել է 1961 թվականին և կրում է իր առաջի տնորեն Լևոն Անդրեիչ Հովանիսյանի անունը։ Կենտրոնում աշխատել են այնպիսի կարկառուն դեմքեր մեր բժշկության, ինչպես պրոֆեսորներ Քյանդարյանը, պրոֆեսոր Ադամյանը, Հովանեսյանը, Դոլապչյանը, Միքայելյանը։ Կենտրոնից է բաժանվել այսպես կոչված Միքայելյանի վիրաբուժության ինստիտուտը։ Խորհրդական տարիներին նա եղել է ոչ միայն Հայաստանի, այլ Սովետական Միության լավագույն ներկայացուցիչներից մեկը, եղել է ընդհանուր 15 սրտաբանական նման կենտրոններից մեկը ամբողջ Սովետական Միությունում։ Ինստիտուտում այսօր մեր տնորենն է Ալեքսանդր Ռաֆայելովիչ Սարգիսովը, որը շատ մեծ դեր խաղաց շատ կարճ ժամանակում իր շնորհիվ իր էնտուզիազմի, և այսօր ինստիտուտը ունի ինտերվենցիոն սրտաբանություն, ինտերվենցիոն արիթմոլոգիա, ունի թերապևտիկ արիթմոլոգիա, ինֆարկտային բաժանմունք, հիպերտոնիայի բաժանմունք, սրտային անբավարարության, ռիվմատոլոգիայի բաժանմունքներ։ Ունենք գերազանց կահավորված ռադիոիզոտոպային լաբորատորիա, որում կատարվում է սպեկտ հետազոտություն, որով մենք կարող ենք գնահատել սրտամկանի սնուցումը նույնիսկ բջիջի մակարդակով։ Բացի դրանից կուզենայի ավելի կանգնել, իհարկե, մեր բաժանմունքի մասին խոսել։ 91 թվականին դեռ առաջինը Հայաստանում ձևավորվեց արիթմոլոգիայի բաժանմունքը մեր ինստիտուտում, որը հենց ղեկավարում եք դուք։ Ոչ, սկզբից ես չէի ղեկավարում, 95 չէ, թույլ տվեք ասեմ, 96 թվականից սկսեցինք արդեն կատարել ինվազիվ պրոցեդուրաներ, պեյսմեյքերների իմպլանտացիաներ, էլեկտրոֆիզիոլոգիական հետազոտություններ, և կամաց զարգանալով կանգնեց անհրաժեշտություն, որ արդեն բաժանվի ինտերվենցիոն արիթմոլոգիան թերապևտիկ արիթմոլոգիայից։ Հիմա մեր բաժնում կա երկու, եթե կարելի այդպես ասել, բաժանմունք։ Մի բաժանմունք արիթմոլոգիայի բաժանմունքը, որը զբաղվում է ավելի թերապևտիկ խնդիրներով արիթմիաների բուժման, և բաժանմունքը, որը ղեկավարում եմ ես, որը զբաղվում է ինտերվենցիոն բուժումով արիթմիաների և սրտի իշեմիկ հիվանդության նույն ժամանակ։ Մինչև արիթմիայի այդ տարատեսակներին և նաև բուժման երկու տարբեր ուղություններին անդրադառնալը, պարոն Հովանիսյան, ես փորձում եմ նորից շեշտել, փաստորեն այդտեղ հիվանդները գալիս և բուժվում են, այսինքն այնպես չի, որ միայն գիտահետազոտական աշխատանքներ են կատարում, կլինիկա է նաև, և այդ դեպքում ինչու է կոչվում ինստիտուտ։ Ուղղակի բոլոր հիվանդները հետազոտվում են այնքանով խորը, որ մենք դա մեզ թույլ է տալիս նույն ժամանակ ավելի լավ հասկանալ հիվանդների հետ կատարվելիքը, նուրբ հասկանալ հիվանդի օրգանիզմում կատարվող պրոցեսները, և դա մեզ թույլ է տալիս ինչ-որ
գիտություն կատարել, գիտությունը առաջ տանել, ավելի նուրբ հասկանալով մեխանիզմները, առաջարկել մեր բուժման նոր մեթոդները, բուժման եւ դիագնոստիկայի։ Հասկանալի է։ Համար։ Իսկ բաց վիրահատություններ նույնպես կատարվում են։ Ոչ, բաց վիրահատություններ սկզբում կատարվում էին, բայց Ալեքսանդր Լովիչ Միքայելյանի բաժանվելուց հետո, երբ որ ստեղծվեց վիրաբուժության ինստիտուտը, մեր ինստիտուտում արդեն բաց վիրահատություններ չեն կատարվում, կամ պլաններ, բայց դա դեռ ապագայի հարց է։ Հասկանալի է։ Խնդրում եմ, պարոն Հովանիսյան, հիմա անդրադառնանք հենց առիթմիային։ Դա ես որքան հաստրեցի կարդալ, տեղեկանալ խնդրի մասին եւ մեկ անգամ էլ անդրադարձ ենք ունեցել թերապևտ սրտաբանի հետ այդ թեմային, բավական տարածված խնդիր է եւ ամբողջ աշխարհում եւ նաեւ մեզ մոտ Հայաստանում եւ ամեն անգամ բոլոր հյուրերի հետ մենք աշխատում ենք, որպեսզի մեր հեռուստադիտողները, ովքեր չունեն բժշկական կրթություն, շատ լավ պատկերացնեն, թե դա ինչ խնդիր է, ցանկացած խնդիր, ինչ է այդ դեպքում կատարվում օրգանիզմում, որ գործընթացներն են խաթարվում, որի արդյունքում զարգանում է այս կամ այն ախտաբանությունը եւ ինչ է առաջարկում ժամանակակից բժշկագիտությունը։ Հիմա եկեք առիթմիային քննենք, զննենք այդ հերթականությամբ։ Դա ինչ process է, այսինքն բառը հուշում է, որ սրտի նորմալ ռիթմը խանգարվում է։ Խնդրում եմ ասեք, որն է նորման, դա ինչ ռիթմ է եւ առիթմիան ինչի է բերում։ Դե բոլոր նորմալից դուս եկող ռիթմերը սրտի կոչվում են առիթմիաներ։ Նորմայում սրտի նորմալ աշխատանքը 60-ից 80 զարկա համարվում նորմալ սինուսային ռիթմը։ Առիթմիաները կարող են լինել ինչպես բրադի առիթմիաներ, то есть դա սրտի դանդաղ աշխատանքը, այնպես էլ սրտի արագ աշխատանքները, որոնք կոչվում են տախիկարդիաներ, պարոքսիզմալ տախիկարդիաներ եւ էքստրասիստոլիկ առիթմիա։ Բոլոր առիթմիաները ամեն մեկը ունի իր վտանգը եւ ունի իր բուժման եղանակները։ Հաստատ առաջինի դեպքում դանդաղ է խփում, քան նորմալ, երկրորդի դեպքում ավելի արագ, իսկ էքստրասիստոլիկի դեպքում ինչ է լինում։ Արտահերթ։ Արտահերթ։ Արտահերթ, երբ որ նորմալ ռիթմի մեջ կարող է լինի 1, 2 կամ շատ ավելի հաճախ ամեն երկրորդը նույնիսկ ոչ նորմալ ռիթմ, то есть ռիթմը չի գալիս նորմալ սինուսային հանգույցից, այլ դուս է գալի որևէ այլ սրտամկանի օջախից, թե նախասրտերից, թե փորոքներից։ Եվ ամեն մեկը ունի իր բուժման եղանակները։ Մինչև բուժումը խնդրում եմ ասեք, թե որոնք են այն պատճառները, որոնք առաջ են բերում նման process-ներ։ Ի սկզբանե սիրտը դուք նշեցիք, որ պետք է 60-ից 80 զարկ տա մեկ րոպեի ընթացքում։ Ինչու է հանկարծ նա որոշում, որ այսօր կարող է, ասենք, 120 կամ ավելի զարկ խփել կամ մի քիչ խփել, կանգնել, հետո ես շատ աշխատում եմ պարզ խոսել, որպեսզի մեր հեռուստադիտողների համար շատ կմռնելու լինի։ Գիտեք ինչպես, իհարկե առիթմիաները ունեն ինչպես հասկանալի պատճառներ, ինչպիսիք են ուրիշ հիվանդություններ, ինչպես օրինակ տիրեոտոքսիկոզը, վանաձև գեղձի փոփոխությունների ժամանակ, ինչպես սրտի իշեմիկ հիվանդության ժամանակ, ինչպես սրտի առատների ժամանակ, բայց բացի դրանից կա այսպես կոչված մեր դիագնոզները շատ անգամ սկսվում են ուղղակի սրտի ռիթմի եւ հաղորդչականության խանգարում։ Սիրտը ունի նաեւ հաղորդչական սիստեմ, որում որևէ փոփոխությունները կարող են բերել տարբեր առիթմիաների։ Եվ նրանք կարող են լինել ինչպես բնածին, այնպես էլ զարգանան ինչ-որ տարիքում անհասկանելի կերպով, եւ դա չի կարելի անվանել ոչ բնածին, ոչ ձեռքբերովի, որտեւ հիմա խոսում են գենետիկ ծրագրի մասին, որ ծրագրավորված է, որ այդ մարդու մոտ, գցենք թե 20 տարեկանում կամ 40 տարեկանում կսկսվի ինչ-որ առիթմիա։ Ու իհարկե մեր գործում ամենամեծ դերը խաղում է դիագնոստիկան։ Այսօր մենք ունենք շատ լայն պայմաններ առիթմիաները դիագնոզելու համար,
Da, ինչպես իհարկե առաջնահերթ հիվանդի գանգատներն են, մենք չենք մոռանում մեր հասարակ ամենա ճիշտ մոտեցման մասին, որ պետք է սկզբից լսել հիվանդին, հասկանալ իր գանգատը։ Ինչ հիմնական գանգատներով են դիմում ձեզ հիվանդները, որոնց մոտ հետագայում ախտորոշվում է առիթմիա։ Հիվանդը կարող է ունենալ շատ տարբեր գանգատներ, սկսած գլխապտույտից, ուշագնացությունից, անհասկանալի բնույթի, բացի դրանից սիրտխփոցներից գանգատվի, երբեմն խեղտոցից, հևոցից, այսինքն սրտին նաև իշեմիկ հիվանդությանը բնորոշ ախտանշանները կարող են հայտնվել։ Կարող է հայտնվել և երբեմն պետք է իրոք տարբերակել, թե որն է պատճառը այդ առիթմիայի։ Երբեմն մենք ստիպված ենք լինում սկզբից բացառել սրտի իշեմիկ հիվանդությունը, կամ սկզբից փորձել բուժել սրտի իշեմիկ հիվանդությունը, հետո եթե չի վերանում առիթմիան, նոր վերադառնալ առիթմիայի բուժմանը։ Հասկանալի է։ Ես ճիշտ եմ հասկանում, որ առիթմիան ինքը կարող է լինել սրտի հետ կապված կամ այլ օրգանների, ասենք վահանաձև գեղձի հետ կապված որևէ հիվանդության հետևանք, և նաև առիթմիան կարող է առաջ բերել այլ հիվանդություններ։ Առիթմիան կարող է բերել առաջ իհարկե սրտային անբավարարություն և միջև մահ, որտեվ այսօր գիտեք, որ սիրտանոթային, ես իհարկե սովորական բան եմ ասում, դա բոլորն են ասում, որ բոլորից շատ մարդիկ մահանում են սիրտանոթային խնդիրներից, եթե դա այդպես է, բայց պետք է ասել, որ ամեն մարդ մահանում է իրականում առիթմիայից, վերջնակետը դնում է առիթմիան, և դրա համար այդ հանգարցակի սրտային մահերը, բոլոր այդ դեպքերում մենք կարող ենք այսօր մարդկանց օգնել և ունենք դրա համար բոլոր միջոցները համարյա, թե իհարկե շատ բան վերցնել է ինձ վրա, չեմ կարող, բայց կարող եմ ասել, որ այսօր մեր առիթմալոգիան ունի շատ մեծ միջոցներ հանգարցակի սրտային մահը կանխելու համար։ Եվ կուզենայի ասել, որ իհարկե ուրիշ հիվանդությունների ժամանակ իհայտ են գալի առիթմիաներ, բայց սովորաբար դրանք վերանում են հիմնական հիվանդությունը բուժելով և թերապևտիկ հակառիթմիկ, այսպես կոչված, դեղերի ընդունումով։ Հասկանալի է։ Պարոն Հովանեսյան, խնդրում եմ սրտի կառուցվածքին մի փոքր նաև անդրադառնանք։ Ձեր նշած դեպքերում, երբ լինում է արագ խփող, դանդաղ խփող կամ խառը խփող սիրտ, պայմանական այսպես անվանենք, ինչն է խախտվում, եթե պատկերացնելու լինենք սրտի կառուցվածքը, փորոքները, նախասրտերը, նորմայի ժամանակ որտեղից է սկսվում այդ արյան հոսքը, շրջանառությունը, և պարզ է ձեր հարցը, սրտի առիթմիաների ժամանակ սրտի այսպես կոչված անատոմիան չի խախտվում, սա անատոմիական խնդիր չի, սա սրտի էլեկտրական և էլեկտրական հավորչականական սիստեմի խնդիրներ են հիմնականում, խախտումը կարող է լինել տարբեր տեղերում, ինչպես սինուսային հանգույցում, ավե հանգույցում և հիսի խրցում և իրանց ոտիկներում և ճյուղերում, և դրա համար մենք ունենք շատ լայն դիագնոստիկայի հնարավորություններ, ինչպես սկսեցի ասել, չավարտեցինք, դա իհարկե սովորական էլեկտրասրտագրությունն է, իհարկե սրտի էխոկարդիոգրաֆիան, ձեր ասած անատոմիական խնդիրները բացառելու համար, իհարկե բացի դրանից ունենք 24 ժամվա Holter մոնիտորավորում, երբ որ կարող ենք էլեկտրասրտագրությունը գրանցել 24 ժամվա ընթացքում, այսօր ունենք 1 շաբաթվա Holter մոնիտորինգ, և բացի դրանից ուզում եմ ցույց տալ, ունենք այսպիսի բուճուրիկ reveal սիստեմաներ, որը կարող է տեղադրվել հիվանդի մաշկի տակ, ինքը տեսնում եք շատ բուջուրիկ է, այսօր կան մոդելներ նույնիսկ սրանից արդեն ավելի փոքրիկ, և ինքը աշխատում է 3-4 տարվա միջև 5 տարի ընթացքում և գրանցում սրտի առիթմիաները։ Դա անհրաժեշտ է։ Սա նույնպես ախտորոշիչ սարք է։ Այո, սա զուտ ախտորոշիչ սարք է։ Ինչ է կոչվում։ Սա կոչվում է reveal monitoring սիստեմա,
Iarcă tegadrvume mașkitak. Tegadrvume mașkitak, եթե դուք գտաք, հենց մոտավորապես սրտի վերևում։ Եվ մարդը իր սովորական ռիթմով ապրում։ Մարդը սովորական ռիթմով ապրում է, ինքսարքը իրան իհարկե ոչ մի ձևի չի խանգարում։ Ուղղակի սա այն դեպքերում, երբ որ մարդը ունենում է հազվադեպ գանգատներ, ինչպես տարին մի անգամ ունենում է ուշագնացություն, եւ դա շատ դժվար է բռնացնել սովորական մեթոդներով, մենք օգտագործում ենք այս համակարգը։ Բացի դրանից մենք իհարկե կատարում ենք էլեկտրոֆիզիոլոգիական հետազոտություն, որը ունենք երկու հնարավորություն. Ներկերակրափողային, որը ավելի թեթև է, էլեկտրոդը տեղադրվում է սրտին կպած կերակրափողի միջոցով, և կարող ենք առաջացնել և ֆիքսել տարբեր արիթմիաներ, և բացի դրանից ներսրտային էլեկտրոֆիզիոլոգիական հետազոտություն, որի ժամանակ մենք կարող ենք արդեն ինչպես առաջացնել արիթմիան ինքներս և հասկանալ արիթմիայի բնույթը, որ որոշել բուժումը, նույնպես եթե դա կապված է ինչ-որ տարբեր պարոքսիզմալ տախիկարդիաների հետ, գտնել է արիթմիայի օջախը և միաժամանակ կատարվում է այրում, աբլացիա, այսպես կոչված ռադիոհաճախային աբլացիա, և հիվանդը դուս է գալիս լիովին առողջ, երկրորդ օրը գնում է տուն։ Պարոն Հովանեսյան, ռեժիսորը հուշում է, որ մենք արդեն ունենք մի քանի հեռախոսազանգ, մեր հեռուստադիտողները սպասում են իրենց հերթին, որ ուղեն ձեզ իրենց հարցը զանգերից, հետո նորից մանրամասն կխոսենք նաև բուժման մասին։ Բարի։ Ալո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուրեմն իմ տղաս օնկո հիվանդ է, հարցս այսպիսին է, հիմա իր բուժվել է, եկել է Ֆրանսիայում, այնտեղ իրեն ասել էին, որ ժամանակ առ ժամանակ պետք է սրտի հետ կապված գնաք ստուգումների, մենք ստուգումների գնացել էին, բայց մենք այնու առաջ տղաս ասմա ինչ-որ ձայնից սրտիսս աղմուկ է լսվում, տեք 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 ինչ-որ աղմուկ է էլի լսվում, դա բնական է, թե ինչ-որ լուրջ խնդիրներ է, որպիսի ես հետևեմ էլի այդ ընթացքին, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Փորձեմ պատասխանել, գիտեք, այսպես ասելը իհարկե դժվար է, բայց ես կարող եմ առաջարկել, թող ձեր տղան մոտենա մեզ մոտ, սրտաբանության ինստիտուտ, 4-րդ հարկ, ինտերվենցիոն սրտաբանության և ինտերվենցիոն արիթմալոգիայի բաժամունք, մենք մեծ սիրով իրան կնայենք, որտեղ շատ անգամ նման գանգատները կարող են լինել ու ուղակի ներվային սիստեմի հետ կապված, երեխան երկար բուժումից հետո զուտ նման խնդիրներ, բայց կարող է եւ լինել որևէ խնդիր, որը պետքա չբաց թողնելու համար երեխան գա ստուգման, խնդրեմ մեծ սիրով կարող է երեխան մոտենա, ուղղակի հիշացնի, որ հենց այս ավորտումից է, մենք մեծ սիրով կզննենք, ինչ որ պետք է։ Պարոն Հովանեսյան, իսկ մեր հեռուստատեսը նշեց, որ մարդը ինքը աղմուկ է զգում իր սրտի մեջ, դա իսկապես հնարավոր է, թե այսինքն սրտի աղմուկը այնպիսի աղմուկ է, որ… Երբեմն շատ ծանր սրտային առատների ժամանակ կարող է լինել այդպիսի աղմուկ, որը ճիշտն ասած ես չեմ տեսե, բայց դա առաջներում ասում էին կան, հին մեր դասախոսները մեզ պատմել են, որ նման դեպքեր են լինում, բայց հիվանդը ինքը կարող է երբեմն լսել նման աղմուկներ, բայց ես չեմ կարծում, որ այդ երեխայի մոտ չի կարա հենց այնպես առաջանա առատ, որը նա կլսի։ Դա հիմնականում ներվային սիստեմի հետ կապված, գերգրգրվածության ժամանակ, անքնության ժամանակ մարդկանց մոտ լինում են նման զգացմունքներ, բայց դրանք սովորաբար անցնում են։ Երբեմն ականջի ինչ-որ խնդիրների հետ կապված, դա պետք է ստուգել, դրա համար եմ խնդրում, որ գան ստուգման, չանտեսենք, հասկանալի է։ Շնորհակալություն մեր հեռուստադիտողին ընթառաջելու համար, լսենք հաջորդ հարցը, ալո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես մի հարց ունեմ ձեզ, բժիշկ ջան, ուրեմն 29 տարեկան տղայա, ինքը քնում է գիշերը երեկոյան, շատ պատահական, սիրտը ու սկսում է արագ խփել ու կոկորդում սեղմվում է, ոնց որ խեղտվի կոկորդը, ոնց որ ասում է լեզուս բերանիս մեջ քարանա, խեղտվեմ, հենց նստում եմ, այդ ամեն ինչը անցնում է, բայց պարկում եմ, նորից սիրտս արագ խփում է, դա ինչի հետ կարող է կապված լինի, ներվի հետ, գեղձի հետ, ուզում եմ իմանալ։ Շնորհակալություն, դա շարունակությունն է իմ ասածի, շնորհակալություն այդպիսի լավ հարցի համար։
որ այս տղային ես կարող եմ առաջարկել, որ իրան միացվի ընդամենը Holter monitor 24 ժամով, եթե նրա մոտ լինում է այդ ամեն գիշեր, մենք դա շատ հեշտ կֆիքսենք եւ կդիտենք, կհասկանանք, դա իրոք կապված է սրտի ռիթմի խանգարման հետ, թե ոչ, բայց ձեր նկարագրումով դա շատ նման է պարոքսիզմալ տախիկարդիայի, որը մենք կարող ենք գտնել եւ բուժել այդ ռադիոհաճախային աբլացիայի միջոցով։ Խնդրում եմ, դուք էլ, եթե կարիք ունեք, կարող եք դիմել, մենք կընդառաջենք, ինչ որ կփորձենք մի ձևի օգնել։ Պարոն Հովանեսյան, մենք հարցեր ենք ստանում նաև ինտերնետով, մեր հեռուստադիտողները բավական ակտիվ են, հատկապես երիտասարդները նախընտրում են ինտերնետով իրենց հարցերը ուղղել։ Երիտասարդ կին է գրողը, ասում է, իմ աղջիկը 14 տարեկան է, ես լսել եմ, որ կա առիթմիա, լինում է առիթմիա նաև դեռահասների մոտ, որը համարվում է նորմա, ասում է, իմ աղջիկը հատկապես ֆիզկուլտուրայի դասերին մեկ ընդմերդ բողոքում է սրտխփոցներից, դա ճիշտ է, որ դա նորմայի մեջ կարող է լինել, թե անպայման պետք է ձեր ասած այդ բազմաթիվ բազմաշերտ հետազոտությունները նույնպես անցնի, եթե որևէ խնդիր լինի հայտնաբերելու համար։ Գիտեք, նման առիթմիաները իհարկե լինում են աճման շրջանում երեխաների մոտ, որը կարող է տևել մինչև 20 տարեկան, բայց ամեն դեպքում խորհուրդ է տրվում չանտեսել, ուղղակի չթողնել դրա վրա եւ մի հատ մոտենալ բժշկի, թեկուզ թաղամասային բժշկին կամ սրտաբանին, հետազոտվել եւ հասկանալ դա վտանգավոր առիթմիա է թե չէ, որտեւ կան շատ առիթմիաներ, որոնք նորմայի սահմաններում են, ինչպես շնչառական առիթմիան, սինուսային որոշ առիթմիաներ, հատկապես երիտասարդների մոտ, բայց ամեն դեպքում խորհուրդ է տրվում դիմել բժշկի, դրսում 21-րդ դարնա պետքա ոչ մի բան չանտեսել։ Հասկանալի է։ Լսենք հաջորդ հեռուստադիտողին, նա կապի մեջ է, ալո։ Այս պահին ռեժիսորը հուշում է, որ զանգը անջատվել է եւ քիչ հետո նա նորից մեզ կմիանա։ Դուք ներկայացրեցիք հետազոտության մի շարք միջոցներ, որոնք թույլ են տալիս շատ կոնկրետ ախտորոշել, թե որ տիպի առիթմիան է տվյալ մարդու մոտ, կամ գուցե առիթմիա չէ, անատոմիական ինչ-որ փոփոխություն է սրտում կատարվում, եւ այդ բոլոր հնարավորությունները այսօր փաստորեն կան Հայաստանում, հասանելի են հայ այցելուների համար։ Ինչ միջոցներով են ստեղծվել այդ հնարավորությունները, ես հասկանում եմ, որ դրանք բավական մեծ եւ երևի թանկարժեք սարքավորումներ են բժշկական։ Այո, շնորհակալություն լավ հարցի համար, որովհետեւ մեր բաժամունքը, ինչպես ես ասացի, բաժանվեց 2012 թվականից, ձևավորվեց մեր ինտերվենցիոն արիթմալոգիայի կամ կլինիկական էլեկտրոֆիզիոլոգիայի իշեմիկ հիվանդության բուժման բաժամունքը, եւ բաժանմունքի ստեղծման մեջ շատ մեծ դեր խաղացին մեր գոլեգաները Դանիայից, Գերմանիայից, ինչպես Սեմրիհայ, Քրիստիան Վուլպերտը, եվրոպական հայտնի սրտաբաններ, որոնք նվիրաբերեցին բավականին թանկարժեք սարքավորումներ, եկան մեզ հետ աշխատելու եւ պարբերաբար տարին 3-4 անգամ այցելում են Հայաստանը, դժվար դեպքերը միասին բուժելու եւ կոնսուլտացիաներ կատարելու նպատակով։ Այսինքն, բացի նրանից, որ մարդիկ տրամադրել են այդ սարքերը, իրենք նաեւ մասնագիտական օգնություն են ստանում։ Այո, շատ մեծ մասնագիտական օգնություն են ցույց տալի, ինչպես եթե թույլ կտաք կասեմ, որ հուլիսի 10-ից գալու են 3 պրոֆեսոր Գերմանիայից, Քրիստիան Վուլպերտը, պրոֆեսոր Լյուդերիցը եւ Նորման Ռուպը, որոնք ինչպես կկատարեն, կունենան լեկցիաներ բժիշկների եւ բուժ պերսոնալի համար, այնպես էլ կկատարեն մեր հետ վիրահատություններ եւ հիվանդների կոնսուլտացիաներ։ Իսկ դրա համար մարդիկ պետք է նախապես հերթագրվեն, թե Այո, դուք արդեն պացիենտների մեջ ընտրել եք այն մարդկանց, որոնց դեպքերը առանձնակի ուշադրության կարիք ունեն եւ պետք է կիսեք ձեր միտքը ձեր գոլեգաներին։ Իհարկե, մենք ընտրել ենք մի խումբ պացիենտներ, որոնք իրոք կարիք ունեն իրանց հետ քննարկելու եւ իրանց հետ բուժումը կատարելու, բայց բացի դրանից իհարկե մարդիկ կարող են դիմել մեզ, բայց եթե ճիշտ ասենք, ոչ բոլոր սրտային գանգատներով իմաստ կա իրանց դիմելու, մենք կարող ենք նախնական զրուցել մարդկանց հետ եւ խորհուրդ տալ
թե դիմել, թե չդիմել, ամեն դեպքում, եթե մարդը կարիք ունենա իրանց խորհրդատվությանը, իրանք կստանան այդ խորհրդատվությունը եւ բուժումը։ Հասկանալի է։ Լսենք մեր հաջորդ հեռուստատեսողին, նա արդեն վերահաստատել է կապը, ալո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես 72 տարեկան եմ, սրտի առիթմիա ունեմ, դա մեկ լինում է, մեկ կորչում է, բայց հիմնականում լինում է։ Ես տարբեր դեղեր եմ ընդունել, բայց ոչ մի արդյունքի չեմ ասել։ Հիմա չգիտեմ, հնարավոր է գալ ձեր մոտ եւ բուժվել։ Շնորհակալություն։ Այո, ձեզ էլ շնորհակալություն։ Իհարկե հնարավոր է, իհարկե պետք է գալ, պետք է դիմել, պետք է բուժվել։ Ուղղակի ուզում եմ խնդրեմ, որ Հայաստանում կան տարբեր արիթմոլոգիական բաժանմունքներ, այսօր միայն մերը չի։ Եվ ամենակարևորը դիմել մասնագետին, դիմել նեղ մասնագետին արիթմիա բուժելու նպատակով։ Հասկանալի է, այսինքն անկախ նրանից, որ մարդը արդեն մի քանի գուցե դեղամիջոցներ է փորձել նշելով եւ տարբերություն չի զգացել, այնուամենայնիվ հնարավոր է, որ ձեր նշած երկրորդ տարբերակով գոնե, որը ինվազիվ սրտաբանության միջոցներից է, խնդիրը լուծվի։ Իհարկե, թե ինվազիվ, թե ոչ ինվազիվ, բայց պետք է դրսևորել մասնագիտական մոտեցում, նեղ մասնագիտական, որովհետև այսօր նույնիսկ սրտաբանությունն է բաժանվել տարբեր ճյուղերի, ինչպիսին նույն արիթմոլոգիան է բաժանվում սրտաբանությունից, ինտերվենցիոն սրտաբանությունն է բաժանվել սրտաբանությունից, և դրա համար պետք է դիմել նեղ մասնագիտական օգնության և տեսնել, գուցե կարելի է այդ մարդուն օգնել միանգամից։ Պարոն Հովանեսյան, դուք մինչև հաղորդումի սկսվելը ինձ տրամադրեցիք ձեր ինստիտուտի, այս ինստիտուտը ներկայացնող փոքր թերթիկ, այստեղ բազմաթիվ կետերով նշված են, թե ինչ հետազոտություններ են կատարվում, ինչ միջամտություններ են կատարվում։ Ես խնդրում եմ հիմա բացատրեք, թե կոնկրետ առիթմիայի դեպքում ինվազիվ միջամտության դուք նաև այլ սարքեր եք բերել, ինչ ձևեր են հիմա կիրառվում Հայաստանում և որքան արդյունավետ են դրանք, որքան են նրանք բարելավում մարդու կյանքի որակը և երաշխիքն ինչքան է, քանի տարի նրանք այդ բողոքը այլևս չեն ունենա կամ… Եթե թույլ կտաք, ես համարձակություն կվերցնեմ այսպիսի բան պնդել, որ արիթմոլոգիան այսօր այն քիչ մասնագիտություններից է, որոնցում մենք կարող ենք ասել, որ մարդուն լիարժեք բուժեցինք, այս մարդը մեզ մոտից գնում է լրիվ, լիովի, առողջ, դա հատկապես վերաբերվում է աբլյացաներին, պարոքսիզմալ տախիկարդիաների և էքստրասիստալիկ արիթմիաների որոշ իհարկե դեպքում։ Բայց բացի դրանից, բրադի արիթմիաների դեպքում, երբ որ սիրտը աշխատում է դանդաղ կամ մեծ պաուզաներով, այդ դեպքերում տեղադրվում են նման խթանիչներ, էլեկտրոդը գնում է սիրտ, խթանիչը դրվում է մաշկի տակ, սարքը իհարկե… Նորից ձեր ցույց տված այդ հատվածում… Մոտավորապես ենթանրակային շրջանում է տեղադրվում, անրակային երակով էլեկտրոդները տեղադրվում են սրտի մեջ, համապատասխան սրտի բաժիններում, փորոքում թե նախասրտում կամ երկուսն էլ։ Կոպիտ ասած հոսանքի աղբյուր է, այո, հոսանքի աղբյուր է, բայց ինքը շատ խելոք սարք է, ինքը ունի շատ խելոք ալգորիթմ, ինքը աշխատում է այն հաճախարգրկոնությունով, որը պետք է, այն հոսանքն է տալիս, որը պետք է, ցույց տանք, հա, մեր հեռուստադիտողներին։ Եվ բացի թեթև են, այո, շատ թեթև են, շատ, ինչքան հիշում եմ, 12-ից 18 գրամ են այս սարքերը։ Հենց այս մասից, այո, այո, այդտեղ միանում են էլեկտրոդները և գնում են սիրտ։ Սարքը այսօր շատ հուսալի է, ինքը կարող է աշխատել, ինքը մինիմում պարտավոր է աշխատել, անկախ արտադրողից, անկախ արտադրման երկրից, սարքը պետք է աշխատի 7 տարի և ավելի։ Հիմնականում այսօր տեղադրվող սարքերը աշխատում են 10 և ավելի տարի։ Իսկ 10 տարի հետո այս մասն է փոխարինվում նորով, թե էլեկտրոդները նույնպես… Ամենայն դեպս էլեկտրոդները ստուգվում են, բայց 99% դեպքերում էլեկտրոդները թողվում են տեղում, փոխարինվում է միայն սարքը։ Եվ ճիշտն ասած, դա մեծ իմաստ ունի, որտեվ փոխվում է սարքի ալգորիթմը, սարքի լոգիկան, և սարքերը գնալով մեծ զարգացում են ապրում, այնպես որ 10 տարի հետո դա բավականի մեծ շրջանը, սարքը փոխարինվում է և մարդը նույն ձևի գնում է իր սովորական
regimi. Առօրյայով ապրելու։ Պարոն Հովանիսյան, խնդրում եմ մի փոքր անդրադարձ կատարենք նաև շողացող առիթմիային։ Ինչ երևույթ է դա և շողացող առիթմիան նույնպես հնարավոր է ախտորոշել այդ ես բոլորի անունները չհաստրեցի ֆիքսել ախտորոշման միջոցների, այդ միջոցներով հստակ ախտորոշել և արդյոք կան նաև այսպիսի սարքավորումներ, որոնք նաև այդ պաթոլոգիայի դեպքում են օգտակար լինում։ Այո, շնորհակալություն լավ հարցի համար։ Այսօր շողացող առիթմիան դարձել է իհարկե շատ մեծ խնդիր ամբողջ սրտաբանության մեջ։ Շողացող առիթմիան կարող է լինել մշտական, ինչպես պարոքսիզմալ, այսպես ասած անցողիկ։ Եվ իհարկե պետք է նորից նայել, եթե շողացող առիթմիան պայմանավորված է սրտային առատներով, պետք է կատարել վիրաբուժական կոռեկցիա։ Եթե շողացող առիթմիան պայմանավորված է վահանաձև գեղձի փոփոխություններով, պետք է կատարել վահանաձև գեղձի բուժում։ Հնարավոր է վահանաձև գեղձից նույնպես լինի։ Եվ դրա էությունն ինչ է, դանդաղ է արագ է։ Ոչ, նախասրտերը սկսում են թրթրալ, շողալ, ոչ թե թրթրալ, սխալ ասեցի, թրթրոցը դա ուրիշ պրոցեսը, նախասրտերը սկսում են շողալ, իրանք թփրտում են և չի կատարում նորմալ արնալեցում փորոքների և որոշ դեպքերում, եթե մարդ ունի ՎՊՎ համախտանիշ լունի լրացուցիչ ուղի, որի ժամանակ մենք կատարում ենք այրում, դա կարող է կյանքին վտանգ սպառնալ, որտեվ կարող է այդ արագ նախասրտերի ռիթմը, նրանք շողում են մոտ 250-ից 300 և ավելի մեկ րոպեում, այդպիսի հաճախությամբ, եթե դա հաղորդվի փորոքներին, որը լինում է ՎՊՎ համախտանիշի ժամանակ։ Դա ինչ համախտանիշ է։ Դա լրացուցիչ ուղի է, որ տալիս է պարոքսիզմալ տախիկարդիաներ, որը մենք կարող ենք բուժել ռադիոհաճախային աբլացիայի միջոցով։ Բայց բացի դրանից, շողացող առիթմիան երբեմն լինում է ընդհակառակը, դանդաղ ռիթմերով։ Այդ դեպքերում նույնպես պարտադիր է խթանիչի տեղադրումը, և այսօր կատարվում է ռադիոհաճախային աբլացիա շողացման ժամանակ։ Աբլացիան ձեր ասած այրում է։ Այո, աբլացիան այրում է։ Այսինքն երբ այդ օջախը այրվում է։ Այո, երբ այդ օջախը այրվում է, դա ձախ նախասրտից է գալիս, թոքային երակներից, այսպես ասած, և կատարվում է նրանց իզոլացում կամ շրջակա այրում, բայց այսօր ճիշտ ասած այդ մեթոդի արդյունավետությունը այդքան մեծ չի, 50-ից 80%։ Դա եմ պատճառներից մեկը, որ Հայաստանում դեռ շատ մեծ տարածում չի գտել, բայց մենք աշխատում ենք դրա վրա, որ բերենք նոր սարքավորումներ, որը կհեշտացնի այդ պրոցեսը և հույսուն եմ հաջորդ տարվանից կկատարենք նույնպես շողացման առիթմիայի աբլացիա։ Հասկանալի է, լսենք մեր հեռուստադիտողին, նա կապի մեջ է, ալո։ Բուժվում եմ միշտ Մուրացյանի հիվանդանոցում ու կորդարոն են ինձ անում, բայց հատկապես գիշերներն ա լինում։ Միշտ մշտական խմեմ է տեղը, թե ոչ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Բժշկական երկրորդ կարծիքի հնարավորությունը նաև հաստատ։ Գիտեք, կորդարոնը ինչպես իհարկե շատ ուժեղ, շատ լավ հակառիթմիկ դեղ է, բայց նույնպես ունի իր բացասական կողմերը, իր բացասական կողմերից մեկը դա, որ ինքը կարող է առաջացնել օրգանիզմի թունավորում, ինչպես ազդել վահանաձևքի գեղձի վրա, նա նույնպես կուտակվում է օրգանիզմում, նա դուս է գալի օրգանիզմից, այսպես ասեմ, երկու շաբաթ հետո, մի հատ օգտագործումից հետո։ Դրա համար կորդարոնը երբեմն կարող է ինքն էլ առաջացնի առիթմիաներ և կորդարոնի ընդունման ժամանակ միշտ անհրաժեշտ է կատարել ընդմիջումներ։ Մենք խորսովորաբար խորհուրդ ենք տալիս շաբաթական 5 օրվա կորդարոնը ստանալու ռեժիմ։ Բայց ներող եղեք, ուղղակի հեռախոսով այդպիսի հարցին պատասխանելը երևի կորեկտ չի, մեծ սիրով մենք կկատարենք ձեզ կոնսուլտացիա, խնդրեմ համեցեք։ Լսենք հաջորդ հեռուստադիտողին նույնպես, ալո։ Ալո, բարև ձեզ։ Բժշկաներով եղեկան հանգստության համար մեկ հարցով էի ուզում ձեզ դիմել։ Իմ պրոբլեմը բացարձակիշերն է տեղի ունենում քնի ժամանակ։ Ես 41 տարեկան եմ ու ինչ է տեղի ունենում։ Ես հենց պատրաստվում եմ քնել, այն որ զգում եմ, որ արդեն քնի մեջ եմ մտնում, անմիջապես ինձ մոտ տեղի է ունենում խոր շունչ և արտաշունչ։
հոր նարտաշունչի ժամանակ անմիջապես ես արտնանում եմ հու ձայնի միջոցով։ Վերեմ կենում վախից նստում եմ, ու ինձ մոտ այն տպավորությունը, ոնց որ թե մեկը բարձր դրել էր դեմքից, ես պետք է խեղդվեմ։ Ես պարզապես ուզում էի պարզել, դա բրոնխա թոքային պրոբլեմ է, պետք է այնտեղ թոքաբանի դիմել, թե սրտի հետ է կապված։ Խնդրում եմ, եթե կարելի է մի փոքր բացատրել։ Շնորհակալություն։ Խնդրեմ, կփորձեմ բացատրեմ, չնայած դա բավականին լուրջ խնդիր է։ Ես կարծում եմ, դա կոչվում է sleep apnoe, то есть շնչարկելություն քնի ժամանակ, որի ժամանակ կան հատուկ հետազոտություններ, որից առաջինը իհարկե նույն Holter հետազոտությունն է, որ պետք է սկզբից նայել սրտի աշխատանքը այդ պահին, դրա համար պետք է միացրած լինի այդ սարքը, բայց բացի դրանից կան կենտրոններ, որոնք զբաղվում են sleep apnoe-ի խնդիրներով, դա կարող է պատճառ լինել քիմքի խնդիրները, որ պետք է դիմել քիթ կոկորդ բժիշկին, ամեն դեպքում պետք է լուրջ հետազոտվել, չի կարելի հարց, այո, համակարգային հետազոտվել եւ սկսվել Holter հետազոտությունից, հետո դիմել սոմնոլոգներին։ Հասկանալի է։ Բժիշկ, հենց այս պահին մենք այսպիսի հարց ստացանք. Բարև ձեզ, ամուսնուս մոտ հաճախակի գիշերը քնած ժամանակ թվում է չի շնչում մոտ 1 րոպե, որից հետո կարծես միանգամից շնչի եւ արթնանում է։ Շնորհակալություն, դա ինչի հետ կարող է կապվել։ Այ դա նույն խնդիրն է, դա նույն sleep apnoe-ն է, որ այսօր դարձել է շատ լուրջ խնդիր։ Ես չեմ ուզում գովազդել ոչ մի կենտրոն, խնդրեմ մոտեցեք մեզ, մենք խորհուրդ կտանք որտեղ դիմել, մենք չենք զբաղվում այդ խնդրով, բայց ամեն դեպքում մենք կարող ենք մենք էլ առիթ ունենանք մեկ անգամ համապատասխան մասնագետին հրավիրել, որպեսզի քննի հետ կապված։ Շատ դա այսօր շատ լուրջ խնդիր է։ Հնարավոր է դա նյարդաբանական խնդիր։ Ավելի նյարդաբանական խնդիր է, ուղղակի կա հատուկ սարքավորում, որում դա ուղղակի մեծ սենյակ է, որ հիվանդին միացվում են համապատասխան էլեկտրոդներ, կատարվում են եւ հետեւում են աժամերով, կատարվում են բոլոր ֆունկցիաների գրառում, ուղեղի, սրտի, շնչառական եւ այլն, եւ մարդը ուղակի քնում է, բայց միևնույն ժամանակ ամբողջը ֆիքսվում է եւ շատ բոլոր հարցերի համարյա բոլոր հարցերի պատասխանը ստանում ես այդ հետազոտությունը կատարելուց հետո։ Հասկանալի է։ Բժիշկ, խնդրում եմ նաև ասացեք, թե ինչ սարքեր գոյություն ունեն հանկարծամահության դեպքերը կանխող եւ սրտային անբավարարության դեպքում մարդկանց օգնող գործողություններ, միջամտություններ կատարելու համար։ Շնորհակալություն լավ հարցի համար։ Ես բերել եմ այսպիսի սարք, որը կատարում է մի քանի ֆունկցիա։ Իհարկե, հանկարծամահությունը այսօր սրտաբանության առավելագույն խնդիրներից մեկն է։ Հանկարծամահությունը կարող է լինել պայմանավորված ինչպես սրտի իշեմի կամ որևէ այլ հիվանդությունով, այնպես լինել գենետիկ բնույթի այդ բրուգադա սինդրոմներ, long QT, short QT սինդրոմները չեմ ուզում թվարկել, այո, բայց բոլոր դեպքերում մենք տեղադրում ենք կարդիովերտեր դեֆիբրիլյատոր սարք, որը հատուկ ինտելեկտով օժտված սարք է, որը հասկանում է արիթմիան հենց կյանքին վտանգ սպառնացող, որտեվ խոսքը հենց այս սարքի մասին է։ Այո, ցուցադրենք մեր հեռուստատեսողներին, հավանաբար հետաքրքիր կլինի։ Խոսքը այդ սարքի մասին է, սարքը ունի իր ինտելեկտը եւ իր ալգորիթմով։ Այս սարքերի նման է, բայց մի փոքր ավելի ծանր։ Այո, մի փոքր ավելի մեծ է, որտեվ ունի մեծ ակումուլատոր, որտեվ ավելի մեծ հոսանք է պահանջում, որովհետև սարքը բացի ռիթմը պահպանելուց բոլոր մյուս սարքերի ֆունկցիաներն է կատարում, նաև կարող է կատարել արիթմիայի բուժում հատուկ խթանման միջոցով եւ կարող է կատարել էլեկտրական շոկ, ինչպես երևի ֆիլմերում տեսել են, դա է որ հանկարծամահություն է անում, այո, սա ինքը անում է ներսից եւ փրկում է հազարավոր կյանքեր։ Սա նույնպես տեղադրվում է ենթամաշկային։ Այո, այո, նույնպես տեղադրվում է ենթամաշկային եւ ձեր մյուս հարցին սրտային անբավարարության բուժման համար էլի նմանատիպ սարքա կիրառվում։ Ուղղակի մեթոդը այսօր հանդիսանում է նույնիսկ սրտի փոխպատվաստման ալտերնատիվ մեթոդն է կարելի համարել,
Մի քիչ ցուցումները շատ նեղ են, ուղղակի պետք է հատուկ ցուցումներ ունենա հիվանդը այդ սարքը դնելու համար, բայց նա շատ ծանր սրտային անբավարարությունների դեպքում կարող է փրկել մարդու կյանքը, լավացնել իր կյանքի որակը եւ կարացնել կյանքը։ Միակ դեֆեկտը, որ ունեն այս սարքերը, իրանց բարձր արժեքն է։ Հասկանալի է։ Պարոն Հովանեսյան, ներողություն եմ խնդրում, ռեժիսորը ինձ հուշում է, որ մեր ժամանակը արդեն սպառվեց։ Ես ամեն անգամ հասկանում եմ, որ 45 րոպեն քիչ է լինում, երբ լավ մասնագետներ են լինում մեր տաղավարում և իսկապես ասելիքը շատ է լինում։ Իմ հարցերը այստեղ բավական կուտակված մնացին, մենք իհարկե առաջնահերթությունը տալիս ենք հեռուստադիտողների հարցերին եւ պետք է խնդրեմ ձեզ մեկ անգամ եւս առիթ ստեղծենք եւ հանդիպենք տաղավարում անդրադառնալու նաեւ մյուս հարցերին։ Այսօրվա համար շնորհակալություն, պարզապես հիշեցնենք մեր հեռուստադիտողներին, որ հուլիսի 10-ից սրտաբանության ինստիտուտում գիտահետազոտական սպասում եք դուք Գերմանիայից եւ Շվեդիայից, Դանիայից ժամանող մասնագետներին, դրա համար հեռուստադիտողները կարող են նախապես այցելել ինստիտուտ, ստուգվել, հետազոտվել, գուցե հերթագրվել արտասահմանցի բժիշկների մոտ, նույնպես իրենց պրոբլեմը ներկայացնելու կամ որևէ միջամտության համար։ Շատ շնորհակալ եմ։ Այսօր այսքանը, հարգելի հեռուստադիտողներ, մեր հյուրն էր սրտաբան, բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Աշոտ Հովանիսյանը, խոսում էինք առիթմիայի մասին։ Հետազոտվեք եւ կանխարգելեք հիվանդությունները ժամանակին, հիշեք, որ առողջությունը ամեն ինչ չէ, ինչպես ասել է Սոկրատը, բայց ամեն ինչը ոչինչ է առանց առողջության։ Գրանցեք մեր հեռախոսահամարը 54 89 34, նախապատրաստեք ձեր հարցերը, վաղը խոսելու ենք 3-ից 5 տարեկան երեխաների հոգեբանական առանձնահատկությունների մասին։ Մինչ հանդիպում, առողջ եղեք։